Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Բայց ես նաև ուզում եմ իմ դիտարկումները կիսել, վերադառնալով դպրոցների թեմային կապված գույքի որակի, գույքի օգտագործման որակի հետ։ Եվ գիտեք, ես շատ կարևոր եմ համարում, որ ինչ որ ասում եմ, ինքը ճիշտ ընկալվի եւ չընկալվի որպես մեղադրանք, չընկալվի որպես տենց նեգատիվ ինչ որ բան, այլ որպես մեր օրակարգի հարց, որը մենք պարտավոր ենք խոսել, հասցեագրել, լուծել։ Ես գիտեք, որ մենք բոլոր նորակառույց դպրոցներում եւ հիմնանորոգվող, չնայած լաբորատորիաների հատվածում ոչ միայն հիմնանորոգվող, բայց ես կենտրոնանամ նորակառույց եւ հիմնանորոգված դպրոցներին, ապահովում են նոր գույքով։ Ես մասնավորապես ուզում եմ կենտրոնանամ մարզական գույք, լաբորատոր գույք, լաբորատորիաները քիմիա, ֆիզիկա, կենսաբանություն, աշխարհագրություն։ Եվ ես մտահոգություն ունեմ հետեւյալի հետ կապված, թե ինչքանով է այդ գույքը որակով օգտագործում, ինչքանով է դա նպաստում կրթական պրոցեսի զարգացմանը։ Ես ասենք այնպիսի դեպքեր եմ ականատես լինում, ես էլի եմ ասում, խնդրում եմ, այդ որտեղ այդ տեսել եմ, խնդրում եմ նաև մեր հարգելի տնօրենները եւ ուսուցիչները դա չընկալեն, որովհետեւ ես հիմա որ ասեմ, պարզա չեմ ասելու ինչը որտեղ ա եղել, բայց իրանք իմանալու են ինչը որտեղ եմ տեսել։ Ես խնդրում եմ, որ իրանք սա չընկալեն որպես մեղադրանք կամ չնեղվեն։ Ես ուղղակի ուզում եմ կիսվեմ եւ հրապարակային, որ ես հաջորդ տեղերը ես նույն բանը, ինչ եմ հրապարակային անում, որովհետեւ գիտեմ, որ գնալու եմ նույն բանը շարունակաբար ամենտեղ տեսնելու եմ։ Ես ձեզ օրինակ բերեմ, ես մտնում եմ դպրոց, նորակառույց դպրոց, գույքը, բոլոր հնարավոր գույքերը դրած է։ Մտնում եմ մարզական դահլիճ, տեսնում եմ թենիս սեղանը դրած է բասկետբոլի վահանակի տակ։ Ասում եմ, հարգելին, խեք ստեղ դրել։ Բա ոնց է, ասենք լավ, հələ հասկացա, թենիս կխաղան երեխեք, բա բասկետբոլ ոնց են խաղալու։ Կամ մտնում ենք սպորտային դահլիճ, տեսնում ենք, որ ենթադրենք բաներ կան, տարբեր, նաև այդ թվում մեծ գույքեր կան։ Դրածա կենտրոնում, ասենք լավ, մի անգամ գնում ես, տեսնում ես դրածա, ասում ես երևի այդ դասնա, երկրորդ անգամ գնում ես, տենում այդ նույն տեղը դրածա, երրորդ անգամ ես գնում, տենում ես այդ նույն տեղը դրածա։ Լաբորատորիաների հետ կապված, ասենք ես մտնում եմ, մենք հիմա քիմիայի լաբորատորիաներում նաև բաներ ենք, խալաթներ են սպիտակ, սկզբից հա տեսնում եմ փաթեթների մեջ դրած, ասում եմ, բա ինչի՞ է փաթեթի մեջ դրած, հետո հաջորդ տեղ դնում եմ, տեսնում եմ հանած է, բայց մեկ այլի փաթեթի մեջ էլի օգտագործված չի։ Այստեղ ես խնդիր եմ տեսնում եւ ես իրոք տպավորություն, էլի սկզբում 1, 2, 3, 4, ես ասում եմ շատ լավ, նոր է, բայց եթե մենք այստեղ մեխանիզմներ չունենանք վերահսկելու, մասնավորապես ես այսօր նախարարի հետ առավոտյան խոսեցի, մեզ մոտ գոյություն ունեն այդ թվում դասալսումների ինստիտուտներ, եւ մենք մասնավորապես հիմա այնտեղ, որտեղ հարցը սուր դրված է հատկապես այդ կրթական գույքի մասով, մենք այսօրվան սկսած շարունակաբար պատահականության սկզբունքով, չեմ ասում բոլոր տեղերը, բայց պատահականության սկզբունքով հատկապես նորակառույց դպրոցներում պետք է դասալսումներ։ Մենք պետք է գնանք չնախատեսված, մտնենք քիմիայի դասին, տեսնենք լաբորատոր գույքը օգտագործվում է, թե չէ։ Իհարկե ծրագրով մենք կտեսնենք նաև ինչ է այդ օրը, ինչ դաս է նախատեսված։ Ֆիզկուլտուրայի գույքը պատշաճ օգտագործվում է, թե չի օգտագործվում, ֆիզիկայի լաբորատորիան, կենսաբանություն, աշխարհագրություն եւ այլն եւ այդպես շարունակ։ Որովհետեւ եւ պետքա տեսնենք, այնտեղ էլեկտրական սալիկներ կան, տարբեր, այսինքն գույք կա, որը շատ կարեւոր է եւ շատ այդ սալիկների վրա կարելի է սուրճ եփել, կարելի է դաս անել։ Ես չեմ բացառում, որ սուրճ էլ թող եփեն, բայց դասը պարտադիր է։ Ես տպավորություն չունեմ։ Ու ընդ որում ես այս վերջերս միտեղ, որ ուրիշները չնեղվեն, ես մեր օրինակը բերեցի, ասացի, հա, օրինակ մեր տանը եղել է բան, տենց համոզված եմ առնվազն էլի մարդիկ կան հանրապետությունում, որոնց տանն էլ է տենց եղել, Մեր տանը իմիջիայլոց միջև մի կա, Իջևանի տանը բան կա, սերվիս կա, որ ես ծնված օրից հիշում եմ, բայց մենք ոչ մի անգամ չենք օգտագործել, այդ պահարանում դրած է միշտ։ Ու ես չգիտեմ սա այս երևույթը որտեղից, ոնց է։ Ես ուրիշ տեղեր եմ տեսել, տենց աչքի տակով որ նայում եմ, տենում եմ, ընդ որում ելնում է, որ նույնից է ելնում եւ նույն տեղը դրած է ելնում տարբեր տներում։ Այս ընկալումը խնդիր է, սա մի հոգու մասին չի, սա մեր մասին է։ Հա, այդ գույքը գիտենք, որ այդ թվում ֆիզկուլտուրայի բան գերան են ասում, թե ինչ են ասում, կամ վերջը տարբեր մարզագույք կա, որը ասենք ենթադրենք լավ, կարա 50-60 կիլոգրամ քաշ ունենա։ Հա, պետք է ամեն դասի համար բերել դնել, դասից հետո տանել դնել պահեստ։ Պահեստն էլ, ասենք պահեստը ո՞րն է, դահլիճներին կից խորշեր են, որ նախատեսված այդ գույքը դնելու համար։ Ես գիտեմ, որ մեր լավ դե դրել ենք, մի բան որ միտեղ դնում ենք, մի 6 տարի էլ տեղից չենք շարժում, որովհետև հա դե հազիվ դրել ենք։ Չէ, պետք է դա էլ է կրթական պրոցես։ Դասը պետք է նախապատրաստվի։ Հա, պետք է այդքան գույքը, ընդ որում այդքան շատ գույքը դրել ենք, ես հիմա այդ աչքով նայում եմ, մարդիկ կասեն, այսքան պետք է հանենք դնենք։ Հա, պետք է հանենք դնենք, որովհետև կրթությունը էդ է։ Ոնց որ ասենք, դե դասագրքերը տվել ենք, հա, նրա համար էլ բան, տենց մեր ժամանակվանից այդ ավանդույթը կար, դասագրքերը ստանում ենք, սկի դպրոց չէինք էլ տանում հետներս։ Ոնց որ ասենք, դասագրքերը դե պայուսակից խի հանենք, ալ հանենք էլի, մեկը հետ ենք, չէ, դնելու։ Ինչի հանենք։ Սա համատարած, սա արդեն ոչ թե դեպք է, սա պրոբլեմ է, եւ ստեղ ես ակնկալում եմ եւ տեսչական մարմինը, եւ նախարարությունը, եւ մարզպետարանները, եւ մարզպետարանների հանրակրթության բաժինները պետքա մենք համոզվենք, որ այդ գույքը տեղում է, ընդ որում տեղում դրանից էլ պետք չի վախենալ, պարզ է ապակի կոլբա է, պարզ է կկոտրվի էլ, թող կոտրվի, բայց ոչ թե հատուկ ջարդենք, այլ պրոցեսի ընթացքում թող կոտրվի, դրան էլ ձև կա փաստաթղթավորելու եւ այլն եւ այլն, բայց սա չի լինի, ես արդեն ասենք 1-2 անգամ ասում եմ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ անգամ չեմ ասում, որ բայց դա ինձ համար ակնհայտ է։ Եվ ես հիմա հրապարակային եմ ասում, ընդգծելու համար, որ դա ակնհայտ պրոբլեմ է եւ այդ պրոբլեմը պետք է լուծվի։ Դա տեսչական մարմնի աշխատանքն է եւ նախարարության աշխատանքն է եւ մարզպետարանների աշխատանքն է, էլ չեմ ասում մեր հարգելի տնօրենների եւ ուսուցիչների աշխատանքն է, եւ այս խնդիրը պետք է լուծենք։